was the country is doing, whatever it is. Сумка в рамці хайпери. Калініда, хоч я вакан, я не є ще. А сам є подкаст, не маєш там. Сам розкі калиці, ми пустити, я вам пахаємо, не дадак, ми сам. Ну, горе ве калиці. Հանգապան գասպանին հնավություն չունեք հարցողել, ուստի ձեզ եմ հարցնում, Սասնածրայի գործողությունը, դուք ապստամբություն է գնահատում, նաև հարցում կար ապստամբություն, թե ավելացություն։ Հենց որ ես պատասխանեցի, եթե ուշադիր լինեք, դեր հարցը պատասխան։ Արանյան, մի հարց էլ, եթե թույլ տաք, վերջերս նաև հայտնի դարձա, որ Ջրարատ յուղի հա գյուղապետի տեղակալը դատանի դահլիճից ազատ հարցակվեց, մամուլը շատ էր գրում խոսում էր, որ կապում էին նաև տեղակալ Լևոն Երանուսյանի հետ փոխոսի կանաբեր։ Դուք երեք հարց եք տալի, երեքն էլ ինչը վերաբերող։ Չէ, ոստիկանության հետ կապ։ Ես նշեցի Լևոն Երանեսյանի հետ, քրոջ որդին հետ, յուղի գյուղապետի հետ, գործը որ կոլում է։ Դա ասեցի։ Պարոն Ահարոնյան, ձեր հաղորդագրությունում անդրադառնանք դատախնդրությունից երկու հարց չեմ պատասխանել։ Խմբի անդամների դեպի ընթարկելուց հետո ձեր հայտարարությունում նշվում էր, որ համաչափ ֆիզիկական ուժ է կիրառվել։ Ձեր կարող կտամ չանել արտահայտություններ, չօգտագործել բարեր, քանի որ դեռ քննություն է գնում եւ քննությամբ կապված։ Ձեր հայտարարությունից ամ մեջ վերում։ Հայտարարության մեջ ծեծ վարչ։ Ես ասացի ծրերին ծեծի ենթարկելուց հետո դուք հայտարարություն տարածեցիք, բան Արանյան կարելի է միջևս լսել նոր։ Դուք հաղորդագրությունը, եթե չեմ սխալվում, նշված էր, որ քերծվածքներ են ստացել, այնինչ ՄԻՊ-ի գրասենյակից հաղորդագրություն կար վնասվածքների թվի քանակի հետ կապված, տարբեր վնասվածքներ են նշվում, դրանք չէր համապատասխանում ձեր նշած հայտարարության հետ եւ ՄԻՊ-ի արձագանքները հստակ եւ որոք իրավական ուժ ունեն տալիս այդ բժիշկը։ Այնպես որ եթե մեր հայտարարությունը մի քիչ ավելի առաջ էր, քան այլ կառույցի հայտարարություն, հնարավոր է, որ վնասվածքի բուն իրավական գնահատականը մենք այդ բանի չենք կարող տալ։ Խոսքը նրա մասին էր, որ հնարավոր են վնասվածքներ, հնարավոր են կերծվածքներ, բայց իրավական կարծիք դա բժշկական փորձականությունը, այդ գործողական նախաքննություն։ Ինձ հետաքրքիր է, որ դուք ինձ հարց եք տալիս, ես արդեն 10-րդ հարցին պատասխանում եմ, որը իմ իրավասության չէ։ Պարոն Հարոնյան, եկել եք միջոցառման, մարդիկ եկել են հիշատակ։ Գուցե ինքներդ նայեք։ Պարոն Հարոնյան, ոստիկանաբար դուք էլ հարգեք, հետո ձեր գործը շարունակեք, փոխարենը ինձ տալ տարբեր գերատեսչություններին վերաբերող հարցեր։ Պարոն Հարոնյան, մարդու իրավունքների պաշտպանը ես կատարեմ հարգանքի եւ ստիպած չլինեմ ամեն անգամ ձեր հարցերին պատասխանել, որ դա ես իրավասում չեմ։ Ոստիկանապետը ինչ է խուսափում գերագրողը։ Ոստիկանապետը երբեք չի խուսափում, ես ասացի, այսօր հարգանքի միջոցառումը եւ ամեն անձ ինքն է որոշում ինչպես դա անել։ Իսկ դուք ոստիկանապետին հարցեք տալու հնարավորություններ բազմիցս ունեցել եք եւ առաջիկայում կունենաք համբերությամբ։ Առաջիկայում որտեղ, պարոն Արանյան, առաջիկայում մենք ենք։ Պարոն Արանյան, ՊՊՑ գնդի գրաման դեպքերի հետ կապված մարդու իրավունքների պաշտպանը իր տարեկան իր զեկույցում, հատուկ զեկույցում ՊՊՑ գնդի դեպքերի վերաբերյալ ոստիկանության հասցեին բավականին լուրջ քննադատություններն էր, հատկապես բերման ենթարկելու այդ գործողությունների հետ կապված։ Դրանից ոստիկանությունը ինչ դասեր է քաղել, արդյոք վարվելակերպը որոշակի փոխվելու է դեպքերից։ Ես կարծեմ դուք տեղյակ եք այդ գործով նախաքննությունն ավարտվել է, դեռ ընթացքին է։ Բայց հատուկ զեկույցը եղել եւ քննադատությունն արդեն հնչել է։ Ուրեմն զեկույցը այլ է, կարծիքը այլ է, կոնկրետ հարցված քրեական գործի նախաքննությունն այլ է, ավարտվել է թե ընթացքի մեջ։ Ընթացքի մեջ է, բնականաբար դուք եք գիտեք։ Պարոն Արմենյան, ոստիկանությունը բացառում է Սասնածրերի քննություն, որտեղ արտախորհրդարանական ընդդիմության ուժերը համ բարերաբար հայտարարում են, որ ոստիկանությունների մասնակցությունները ոստիկանությունը կանխարգելում է, ոստիկանությունը բացահայտում է, ոստիկանությունն ամեն ինչ անում է, որպեսզի պահպանի հասարակական։ Ձեր հարցը մեր ոլորտից չէ։ Այդպես դրամադրվածություններ բաց նկատում եք, կարծոք ասովը ներքաղ։ Գտնում եմ մենք նախատեսումներ չենք անում։ Մենք ոչ ինչ չտրե չհաջողվեց կանխարգել է։ Չանց տրե չհաջողվեց։ Գիտեք, ամբողջ աշխարհում ցանկացած պետությունում ամենահարուստ եւ ամենադեմոկրատականը սկսած միջև ամենավերջին հանցագործություններ ավաղ կատարվում են բոլոր երկրներում։ Եթե դա մասշտաբի, ոնոր մասշտաբի, ավելի մեծ մասշտաբների են լինում, երևի դուք միջազգային լրահոսեն չեք հետևում։ Պարոն Արունյան, եթե կարելի ջրառատություն եք հարցի ցույց տնակ իհարկե, որտեղ շատ կարևոր է։ Չէ, իհարկե դուք չեմ տա, ես ամեն դեպքում հարցի։ Ես չեմ պատասխանի մի հարցի, որովհետև չէ, ամեն դեպքում Լևոն Երանուսյանի հետ, որ այ իհարկե չեմ, ինչ որ հնարավոր է միջնորդություն իրաց։ Որևէ նախաքննություն չի կարելի կապել կոնկրետ անձի հետ, կա նախաքննություն, նախաքննությունը ընդհանրում է եւ ունեցա ոչ ոք այդ թվում զինքի։ Նախաքննության ավարտը ֆակտը ստացանի դալիճից ազատ արձակ։ Ձեր դիտողը դատողությունները սիրողական մտածում է։ Ես չեմ կարծում,
որովհետև կան ես մեր երկրում մարմիններ, ովքեր զբաղվում են դրանով։ Եվ ձեզ հետ կողքանից չկարծեք։ Ձեր կարծիք ունենալը ձեր իրավունքն է, բայց դա բարձրաձայնելու մասը առաջ մի հատ մտածեք։ Արդյոք ես իրավասու եմ, արդյոք ես այդ գիտելիքներն ունեմ, որպեսզի իրավական գիտելիք գնահատական տամ, կարծում եմ ճիշտ եմ ասում։